Ցավոք, այս այդպիսի կազմակերպությունները շատ հաճախ աշխատում են հաշվի առնելով նախորդ բանաձևերը, եւ մենք պետք է այդպես անենք եւ անում ենք, որ նշվեն այն բանաձևերը, որտեղ որ այս բացահայտ ձևով կոռուպցիոն նաեւ երևույթների պատճառով մտել է ոչ ճիշտ ինֆորմացիան, եւ նաեւ մի հանգամանք նշեմ, որ եղել են նաև հանդիպումներ, եւ պարոն Ռուբինյանն էլ բազմաթիվ հանդիպումներ է ունեցել, եւ մեր հանդիպումների հիմնական նպատակը նաեւ այն էր, որ այն խեղաթրուված ինֆորմացիան, այ մեր կոնֆլիկտի մասին, նկատի ունեմ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի մասին, ի վերջո փոխվի եւ գա այն պատկերացմանը, որը եղել է նույն ԵԽԽՎ-ում նախկինում։ Եվ այստեղ արդեն կարող ենք նշել, որ օրինակ Հոլանդիայից պատգամավորը առաջին անգամ, կարելի ասել, վերջի ժամանակաշրջանում, որ ելույթի մեջ նշեց մոտավորապես այն, ինչպես որ մենք կուզենայինք, որ այնտեղ հնչեր, որ Ադրբեջանն ու Հայաստանը դա լրիվ այլ այդպես երևույթ է, եւ նշեց ընդ որում մի քիչ էլ նկատողության ձևով Ադրբեջանի պատգամավորին, որ դուք այստեղ կարող եք խոսել այդ բոլոր թեմաների մասին։ Մեր հիմնական աշխատանքը նաեւ այդ ուղղությամբ է գնում, որը շատ կարեւոր է, որովհետեւ ոչ միայն, նորից եմ կրկնում, մենք պետք է անենք, որ չլնեն հետագայում այն կոռումպացված երևույթները, որոնք առկա են, այլ նաեւ այն բանաձևերը, որտեղ թերի սխալ ինֆորմացիա մտել այս երևույթների պատճառով, նրանք այլևս չընդունվեն որպես հիմք մյուս բանաձևերի համար, եւ ես արդեն գիտեմ, որ վեբսայթում դուք կարող եք գտնեք այս մեր հրճակագիրը, որը որացի ստորագրված է մոտ 60 պատգամավորների կողմից, որտեղ հստակ նշված է այն թիվը, ինչքան Ադրբեջանը ծախսել է այդ երևույթի համար, եւ նշված են այն պատգամավորների թվականակը, որոնք միջև կյանքի վերջը զրկված են։ Ես հույս ունեմ, որ կշարունակեն զրկված լինել, ներկայանալու իրենց երկիրը կամ իրենց ԵԽԽՎ-ին։ Տեխնիկական այդպես այդ հարցի հետ կապված ուզում եմ նորից ասեմ, որ դա եղել է երկարատև process, եւ շատ դժվար է իմանալ այս պահին երբ եւ ոնց կարող է լինել։ Մեր հաշվարկով ընդհանրապես նիստը պետք է շարունակվել եւս երևի կես ժամ, 40 րոպե, բայց վերջում որոշ ոնց որ թե առաջ գնացին կամ հանվեցին, եւ ուղղակի ես իմ տեղում չէի գտնվում։